Եթե դուք երբևիցե լինեք Հիմալայա լեռներում, կտեսնեք, որ այնտեղ ուրեմն կան մարդկանց տներ, որոնք լուսամուտներ չունեն։ Ու եթե հարցնեք, ինչու այս տները լուսամուտներ չունեն, ձեզ կպատասխանեն, որովհետև նրանք վախենում են դևերը ներս մտնեն։ Եվ հստակ կարող եք տեսնել, թե որ տներում է արդեն Քրիստոսը ներս մտել, որտեվ այդ տները ունեն լուսամուտներ։ Հովանես 8-ի 12-րդ խոսքի մեջ ասում է, Հիսուսը ասում է. Ես եմ աշխարհի լույսը, ով որ իմ ետևից գա, նախավարի մեջ չի քայլի, այլ կյանքի լույսը կընդունի։ Ու երբ որ իսկապես հասկանում ես, որ Քրիստոսը ինչքան շատ է մեզ սիրում և ինչպես է մեզ պաշտպանում, որ նրա լույսը կարող է ցրել ցանկացած խավար, դու այլևս կարիք չունես քո սրտի շուրջը, քո մտքի շուրջը, քո անձի շուրջը պատեշինես, լուսամուտները հանես, որպեսզի քեզ չվնասեն։ Դուրս արի այդ վախերից և թող Աստծո լույսը ներս մտնի քո կյանքի մեջ և լուսավորի քո կյանքը, քո սիրտը և քո էությունը։ Հիսուսը սիրում է քեզ, Քրիստոս հարյավի մերելոց։